Մայրաքաղաքի զարգացման խնդիրներն են քննարկել նախագահ Արմեն Սարգսյանն ու նորընտիր քաղաքապետը Հայկ Մարությանը։ Նախագահին տեղեկություններ են ներկայացրել Երևանի 2800-ամյակի տոնակատարությունների մասին։ Հանդիպումից հետո այցելել են Երևան Իմ Սեր հիմնադրամ։ Շրջայցի ընթացքում քաղաքապետը ծանոթացել է հիմնադրամի գործունեությանն ու ծրագրերին։ Սահմանադրական դատարանի դատավորի Թափուր տեղի համար Հանրապետության նախագահն առաջադրել է փաստաբան Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի նախագահը հայտարարել է, որ հարցը խորհրդարանը կքննարկի հոկտեմբերի 23-ի նիստում։ Մեղրիում Իզմիրլյան հիմնադրամը կիրականացնի մշակութային ժառանգության պահպանմանը միտված խոշոր ծրագիր, այն նպաստելու է նաև զբոսաշրջության զարգացմանը։ Մինչև Սյունիք մեկնելը վարչապետի պաշտոնակատարը հանդիպել է Իզմիրլյան հիմնադրամի փոխնախագահ Գրեգ Ջերեջյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել հիմնադրամի գործունեությունը Հայաստանում։ Ջերեջյանը խոսել է կրթության, առողջապահության, զբոսաշրջության ու մշակույթի ոլորտներում դրանք շարունակելու մասին։ Անչափահասին խոշտանգելու ենթադրյալ հանցագործության դեպքի կապակցությամբ ոստիկանների նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Ըստ անչափահասի ներկայացրած հաղորդման, քանաքեր Զեյթունում տեղի ունեցած կռվից հետո ոստիկանության աշխատակիցները նրան ծեծելով ու հայհոյանքներով բերման են ենթարկել բաժին, որտեղ շարունակել են բռնությունը, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանությունը պարզել է գիշերօթիկ հաստատության բակում հայտնաբերված նորածինների մոր ինքնությունը։ 18-ամյա կինը Արարատի մարզի բնակչուհի է։ Արարքի դրդապատճառները պարզվում են։ Գյումրու գիշերօթիկ հաստատությունից ոստիկանությունը ինձ զանգել, որ գետնին դրված պոլիեթիլենային դոպրակի մեջ կան բարուրված երկու երեխաներ։ Բուժզննումից հետո պարզվել էր, որ երեխաները առողջ են, ոչ մի խնդիր չունեն։